Բարի լույս, հարգելի հեռուստադի տողներ, Աթիվ հեռուստանկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը սկսված է, այսօր արդեն մայիսի 1-ն է, տոնական ոչ աշխատանքային օր է ձեզ համար, աշխատանքային օր է մեզ համար, շնորհավորում եմ մեզ, բոլորիս, բոլոր աշխատավորներին, այս լավ օրվա արդիվ, բարի լույս, բարի լույս, ասենք, ուրա, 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 գիտեմ մայիսի 1-ը, այո, ասենք, ասենք, դավայց 3-4, ուրա, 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 գիտեմ մայիսի 1-ը, Ինձ այն ավելորդ էր ոնց, որ ուզում եք, դուք երկուսով ասեք։ Նորից։ Ամիրոպ է, միայն դու կարող ես ասել, մենք ծափահարենք, որովհետև դու երաժշտական կրթություն ունես, արեք ու չորս ու կես։ Ուրա, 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 կեցե մայիսի 1-ը։ Անի, մի քիչ ավելի ներքին ռեգիստրից պետք է ասել, ուրա, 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 կեցը մայիսի 1-ը, լավ միջև է, կեցը մայիսի 1-ը, կեցը բոլոր աշխատավորների տոնը։ Իհարկե, ագտեսա, շատ այսպես բուրըն առավոտ ենք սկսում լավ տրամադրությամ Շամշարունակ։ Իսկ դուք այսօր ձեր այմոր ասման պինտ բրնվեք, որովհետև քանի որ ես ուրպատ օրը բարձրացաս սարեր և այդ որսորդի հարցը լուծեցի և չեմ խոսացել ուրպատ օրվանից, դուք պատկերացմեք Հուչ ենք կարող խուսապել աղջիքներ, պատասխանատվության պիտի ենտարգվեք, որ ուրպատորին ձետ սարերը չեք եկեք։ Դեսնում ես, բայց կո պատիվ բարցրենք պահել առաջին ծրագրի շրջանակներում կարծում եմ։ Ես Հայկական ինչ ակատարում չէ։ Հիմա վերջապես նայեց մեզ։ Դա դրա մեջ մեջ ճշմարտություն, չէ, այդ դրա մեջ ճշմարտություն չկա, այն մյուսի մեջ կար եմ, որ ես չէի նայել, բայց դե մենք, երբ որ դու նկարահանվում ես միտեղ, դու նայում ես, որովհետև դու աշխատ չգիտեմ, որ թվականին Միացյալ Նահանգներ եմ մեկնում, այսքն ինչ է համար եմ սա ասում, որտև ճանապարհորդությունը շատ երկար պիտի տևի, ես տենց հոգնած բան գալիս եմ նստում եմ, շատ բուրըն գրաֆիկով եմ աշխատում ու երազում եմ կնելու ճանաչելա, որ ես եմ, նստեցի կողքը, բարև ձեզ սիրելի հետևորդներ, հա, ձեզ էլ եմ էլի պատմում ուղակի պետք համպայման ենտեղ կամերանայեմ, բայց ձեզ էլ անմասըն չեմ պահում մեր առորյայից, ես իմ հետևորդներին էր վերան։ Սպասում Ես հասկացա, որ ես հայտնվել եմ շատ վատ իրավիճակում, ասցիներեցեք ես սարսափելի հոգնած եմ և շատ մեծ ծանկություն ունեմ կնելու ու հուսամ, որ ամբող ճանապարը կկնեմ, դե իրան հասկացում եմ, մի ու ընթացքում հասեցի, երբ որ հաց բերեն, այդ ժամանակ միայն ինձ կարտնացնել։ Մի խոսքով ստացվեց ենպես, որ մի քանի անգամ ես մարդ է ինձ արտնացրեց, բան մի անգամ էլ նեղվեցի, ասի դելը արդեն մտերմասնենք, Երեխեք, մեկ էլ արդնանում եմ, գլուխը զդրած ես մարդու դոշին։ Արդեն շատ մտել մի թարաբերություն։ Արդնանում եմ ինքը սիմխրոցից, ոտև անարմարաշատ։ Ու սենց արդնացա, զգացին չոր տղամարդու ուսա, աչկերս բացեցի, որ տեսնեմ, ինքնա ինք արդեն իրան լավ այդ, որովհետև ես իրան մտերիմ եմ համարել, էլի գլուխը զդրել բան ու ասեց, ես 30 տարի ապրում եմ Ամերիկայում,
Քուրիկ ջան, մի անգլերենից խոսքը գնաց, ասեց 30 տարի աստեղ եմ ապրում, այդ անգլերենը բաբշե պետք չի գա։ Մեկա գլենել բառը, բան գիտեմ, ասում եմ ես եւ նո, ես ինձ շատ վատը զգացի, որովհետեւ կարծում եմ, երբ որ գնում ես մի երկրում ապրելու, պիտի ինտեգրվես այդ երկրի ամեն ինչին, այդ երկիրը պիտի սարքես նաեւ քոնը եւ ենթարկվես եւ կանոններին, եւ լեզուն սովորես եւ այլն, եւ այլն։ Որպես կարողանաս, այո, որպես կարողանաս ինքնահաստատվել, դրսեւորվել եւ վերջապես բայց եթե որոշել ես այլ երկրում ապրել, պետք է, այո, հարմարվել այդ բոլորին, պետք է բոլոր կանոններին։ Նորից վերադառնանք մայիսի 1-ին, հարգելի հեռուստադիտողներ, եւ ես ավելի ստույգ ինֆորմացիա եմ ցանկանում տալ այս տոնի հետ կապված, բոլորս գիտենք, որ մայիսի 1-ը աշխատավորների օրն է, բայց եւս մեկ անգամ հիշեցնենք, որ այն նշվում է աշխարհի 142 երկրում, առաջին անգամ տոնը նշվել է 1890 թվականին Ավստրո-Հունգարիայում, Բելգիայում, Գերմանիայում, Դանիայում, Իսպանիայում, Նորվեգիայում եւ մի շարք այլ երկրներում։ Իդեպ նաեւ տեղեկացնեմ, որ 1886 թվականին ամերիկացի եւ կանադացի աշխատավորները, հիմա ասում եմ սկիզբը, որտեղից է եկել տոնը, ուրեմն կանադացի ամերիկացի աշխատավորները բողոքել են, ցույց են արել եւ պահանջել են, որպեսզի աշխատանքային գրաֆիկը դարձնեն 8 ժամյա, եւ այստեղից է եկել, բնականաբար յուրաքանչյուր ցույց առանց վատ հետևանքների չի լինում, այս դեպքում էլ եղել են դուժացներ, 8 ոստիկան է մահացել, 4 ցուցարար եւ շատ դուժողներ են եղել, եւ որից հետո արդեն որոշվել է, որ 1889 թվականին երկրորդ ինտերնացիոնալի Փարիզյան կոնգրեսը հիշատակ Չիկագոյի դեպքերի որոշում է ընդունել մայիսի 1-ը ամենամյա ցույցեր անցկացնելու մասին այդ օրը, այսպես ամրագրել, որից հետո արդեն աշխարհի շատ երկրներում, ինչպես արդեն նշեցի, մոտ 142 երկրում նշվում է որպես աշխատավորների օր, եւ իդեպ Հայաստանում այս օրը ոչ աշխատանքային է եւ տոնական է համարվում։ Ոչ աշխատարբերվենք միշտ։ Այո, դե TV աշխատողները միշտ պետք է աշխատեն, որպեսզի հեռուստադիտողներին ուրախացնեն, դե մենք միայն ուրախ ենք, որ այսօր մենք աշխատանքի ենք, մեր հեռուստադիտողները տան նստած, բոլոր նրանք, ովքեր նույնիսկ աշխատում են եւ չեն հասցնում շաբաթվա ընթացքում մեզ TV-ով դիտել, այսօր online դիտում են, այսօր ունեն հնարավորություն նաեւ TV-ով դիտելու, ինչի համար մենք շատ ուրախ ենք։ Իսկ դուք մասնակցել եք մայիս 1-յան այդ շքերտներին։ Մենք մի փոքր երիտասարդ ենք մենք, կներեք։ Դե քանի որ ես մեծ կին եմ, ես մասնակցել եմ։ Մեր թվերին դեռ այլ չկար նման շքերտ։ Դրոշակներով այն ժամանակ, դե փոքր եք երեք, դե իմի ասա ու ինչ ես պատ։ Ես միայն նկարներով եմ։ Շատ հետաքրքիր բաներ կար փայտիկների վրա։ Ահա։ Ինչ դրան անվանեմ, չգիտեմ, ինչ որ sense խառը, ինչ որ թուղթն էլ չեմ կարող բացատրել ինչից էր, ինքը սովորական տափակ բան էր, sense պտտում բացում էր, ինքը sense կլոր բան էր դառնում, ու մայիս 1-ին։ Սիրամարգի պոչ։ Չէ, սիրամարգի պոչը կլոր չի լինում։ Չէ։ Sense բիերի նման երևի։ Սիրամարգի կլոր պոչ, լավ։ Հարա, ես հասկացա ինչ է։ Ես էլ հասկացա, բայց այն թղթերից հասկացա։ Ինչ կլոր, ինչ որ անհասկանալի բան էր դառնում, ու գիտեք, ես դա ոնց էի սիրում։ Այդպես սրտի տրոփյունով ամեն անգամ սպասում էի մայիսի 1-ին, որ այդ շքերթին մասնակցելու համար մաման պարտադիր դառնում էր, ես ու եղբայրս բռնում էինք ու շատ լուրջ եմ, որ ու այնքան մեզ երեխեք էի չէ, ինչ հետաքրքիր հոգեբանություն էր, մեզ այնքան կարևորված էինք զգում։ Այդ շարքերն էինք մտնում, լուրջ քայլում ու գիտենք, շատ լուրջ առաքելություն ենք կատարում։ Տեսակ, բայց ոնց էինք քայլում, թմբլիկ է այն ժամանակ ցույց տվեցի։ Այդպես թմբլ-թմբլ քայլում։ Չէ, կարևորը, որ կային ժամանակներ, երբ որ յուրաքանչյուր տոն իսկապես տոն էր, եւ կապչունի, չգիտեմ, աշխատավորների օրը կլիներ, հունիսի 1-ը կլիներ, հիմա մի փոքր, չեմ ուզում չնայած տխուր թեմաներից խոսեմ, մի փոքր այնպիսի ժամանակներում ենք ապրում, որ տոներն էլ են արդեն իրենց իմաստը, այո, կորցնում, արժե զերկվում, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ լավ լինի, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նշեցի առավոտյան, մենք սիրում ենք միայն ուրախ թեմաներից խոսել, լավ տեսահոլովակներ դիտել, լավ մարդկանց հետ զրուցել, համեղություններ պատրաստել խոհանոցում եւ մեր դրական լիցքերը, էներգետիկան շփիտները փոխանցել ձեզ։ Այս պահին դիտենք տեսահոլովակ։ Իհարկե, սիրով։ Սիրով, այո։ Դիտենք տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք, շարունակենք առաջին ծրագիրը։
Mai smekian bari luis, bari aravot, hargeli herostaditohner, ativ herostankerutyan ughighi eterum sharanakume arachin tsragire, chis jamanakne nerkayasnelu mer hagortman shat sireli gortsankeroch, mer hagortman gortsankerne, Vivaldi Hall-a. Ayo, Vivaldi Hall-ne mer hagortman gortsankere, hargeli herostaditohner, vore vercheres nshets ir 10-namyak, 2012 tvakani verchin e batsvel Yerevani arachin hall-a, Vivaldi Hall-a, drakan energetikayev lusavor yev entartsak srah professional bem yev acustica շքեղ լուսաձայնային էֆեկտներ, բարձրակարգ սպասարկում, բարեհամբույր անձնակազմ, քիմքին հաճելի համեղ խոհանոց, տաղանդավոր երաժիշտներից բաղկացած բաց հարիկ բենդ։ Այս տասնամյակի ընթացքում Վիվալդի հոլում շուրջ 3000 երջանիկ ընտանիքի հիմք է դրվել։ Նշվել են հարյուրավոր ծնունդներ, կնունքներ, կորպորատիվներ եւ այլ ուրախ առիթներ։ Սրահի բակում կա ընդարձակ ավտոկայանատեղ, ինչպես նաեւ դրսում զաքսի եւ տորթի կտրման արարողության հնարավորություն։ Վիվալդի հոլում յուրաքանչյուր հաճախորդի ցուցաբերվում է անհատական եւ յուրովի մոտեցում։ Այստեղից բոլորը հեռանում են շատ բարձր տրամադրությամբ նորից վերադառնալու ակնկալիքով։ Վիվալդի Հոլ, երազանքից իրականություն։ Հասցե ազատության 24 կոտորակ 44 հեռախոսահամար 091-902-777, 091-904-777։ Անի, երբ ամեն անգամ ներկայացնում ես Վիվալդի Հոլը, անկախ ինձանից իմ տրամադրությունը բարձրագիտես։ Կարնանայի շունչ կոծաղիկները։ Լավ եմ ներկայացնում։ Շատ, համ լավ ես ներկայացնում, համ էլ էկրանով որ տեսնում ենք, ավելի լավ է։ Իդեպ մի թեմայից եմ ցանկանում խոսել։ Հիմա Ագնեսին էլ կմիանանք, իր հետ էլ կքննարկենք մայիս ամսվա հետ կապված։ Շատ հերոստատիտողների մոտ, շատերի մոտ այսպիսի արտահայտություն կա մայիս-վայիս եւ շատերը խուսափում են մայիսին հարսանիք անել, այո, բայց ասեմ, որ հարգելի հերոստատիտողներ, այս արտահայտությունը շատ ավելի այլ հիմքեր ունի եւ սա այն ժամանակներում են արել այդ արտահայտությունը, երբ որ սա բերքի հետ է կապված եղել։ Եվ ընդհանրապես կապ չունի արձանի։ Այո, բերքի հետ, բերքն է քիչ եղել, երբ որ երաշտ տարի է եղել, տեղումները քիչ են եղել, մի խոսքով սրա հետ է կապված եղել, բայց չգիտես ինչու քիչ-քիչ ինչ որ դարձրել են այսպես ավելի գլոբալ այս արտահայտությունը։ Ամեն մեկ իր կողմից մի բան է ավելացրի եւ դարձրել։ Ես ասեմ, որ մայիսին ամենալավ սեզոնն է հարսանիք անելու, եղանակը հիասքանչ չէ, մրգերը են, որ շատանալ բան ճարեղենը, կանաչեղենը, իսկ խոսքով հարգելի հերոստատիտողներ, սնահավատությունը ավել ամենայն դնել, իհարկե պետք է թողնել մի կողմ, եւ եթե պլանավորել եք, որ պետք է գարնան ամիսներից որևէ մեկը լինի այն հիշարժան օրը, երբ պետք է նշեք ձեր հարսանիքի օրը, ես ձեզ հավաստիացնում եմ, որ վայիսի հետ ընդհանրապես կապ չունի մայիսը, այնպես որ հակառակը մենք մայիսին շատ հաղթանակներ ենք ունեցել, այնպես որ վստահ կարող եք պլանավորել ձեր հարսանիքի օրը հենց մայիսին։ Ինչ կասի Ագնեսան այս թեմայով։ Ագնես, վերևից քիչնես, ասա։ Մայիսի հետ կապված։ Մի երկու բան էլ դու ասա։ Էդ էի ուզում ասեմ, տենց երկար փնտրտուքների մեջ էի, սենց փորում էի։ Համաձայն եմ Անի ջան, հա։ Եթե ուզում եք ինձ մայիս ամսին ամուսնացնել Վիվալդի Music Hall-ում, ես որևէ առարկություն չունեմ։ Բրավո, Ագնես, բրավո։ Կարևոր է ցինկականի եկար Անի։ Այո։ Ուզում եի հասկանամ, կհասցնեմ մայիսին ամուսնացնել։ Կհասցնես, կհասցնես։ Մայիսի վերջ էլի փսյոտը Ագնեսա ճախ։ Բայց մենք ենք եթերում, ես էլ Դիանայի մազերի հետ եմ։ Մայիսի վերջ, մայիսի վերջ, մայիսի վերջ ամսի քանիսի։ Որ հասցնենք մենք օրեր եմ ուզում։ Օրը դու որոշի, բայց ինչու՞։ Չէ, մենք կորոշենք։ Լավ, դու գործը տարա, մենք կորոշենք։ Լավ, ես թողնում եմ դու Դիանայի մազերը հարդարի, կարող է վերջում տենց խառրֆենով ձեռնում կլորիկ, կլորիկ։ Նորից բարի լույս, սիրելի հերոստատիտող, ուզում եմ ողջունել մեր հայրենակիցներին, ովքեր Սփյուռքում են ապրում, բոլորին մաղթել բարի օր կամ բարի գիշեր։ Դուք չեք մաղթում, ամեն անգամ ես եմ մաղթում, էդ էլ իմ ֆիշկանը։ Չգիտեմ, ուզում են աղջիկները մոտենալ թե ինձ, թե չեն ուզում մոտենալ օգնելու հետ կապված։ Ուզում եք մոտենալ, թե չէ։ Չեն ուզում, լավ, չեմ ուզում տանջեմ։ Ուրբաթ օրը նրանք այնպիսի անձնազոհություն են արել այս տաղավարում, որ ես այսօր ուզում եմ հանգիստ թողնել նրանց։ Չէ, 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 Ագնեսա ջան, տեսնում եմ։ Ուզում եք գալ, ոյ երեխիկ ջան, դեկի, կգնանք։ Անին չի ուզում գա։ Լավ, Անի, դու մի արի, կարևորը Ձիանան կգա այստեղ։ Հաստատ, հա։ Քերիչով կանցկացնի Պանիրը։ Քերիչով։ Լավ ես մտածել, Ագնես։
Ուրեմն ու տեսես պատրաստում, ապա քերիչը դուք եք։ Ուրեմն ով չգիտի, ասեմ, որ Պանրի Քերման պատվավոր արարողությունը միշտ տրվում է Դիանարին, որովհետև նրանից լավ այս տաղավարում որևէ մեկ այդ գործողությունը չի կարողանում իրականացնել։ Հիմա ես սկսում եմ։ Ինչ է մեզ անհրաժեշտ, եկեք ներկայացնեմ, ինչ ենք պատրաստելու այսօր։ Եվ ասեմ, թե ինչ է մեզ անհրաժեշտ առհասարակ, որովհետև ես այն օրը, երբ որ մեր սառնարանն էի փորձում դատարկել, ես տեսա, որ մնացլա մի քիչ կաթ նաշոր, պանիր։ Իսկ կաթը ժամկետի մեջ էր, արդյոք։ Մեր տանը ամեն ինչ միշտ ժամկետի մեջ է լինում։ Շատ լավ, շատ լավ։ Թեպետ այն ինչ պատրաստում եմ, կարող ենք նաև պատրաստել ժամկետն անցած կաթով։ Հա՞։ Կարծում եմ, հա։ Դա եթերից հետո, դա վաղը կլինի ժամկետի մեջ։ Կտեսնենք վաղը ազդեց ժամկետանցը, չէ, իսկապես դա իհարկե որպես հումոր, և մեզ պետք է գալու մի շատ հետաքրքիր բաղադրիչ։ Ապա, ձու։ Վերջացավ։ Նախաճ ասում ձու, ուրիշի ոչինչ ես չեմ պատկերացնում, հա, դա շատ նորմալ չէ, քառնամ։ Հա, թե չէ բոլորն ասում են, հա, ձու եք սա, ոչ մեկ չի ասում էլի, պրոստ հիմա տակից դու դուրս ես։ Հրահրում ենք, որ ասեն։ Եվ կանաչի, ինչ են կանում երեխեք, ուրեմն դա ինչ որ պատրաստում ենք, լավաշի մեջ պիտի թխվի ջեռուցուն։ Ինքը այդպես պիրոգի նման ինչ որ, այո, Անի ջան, այդ գործողությամբ։ Ինչ պայմող աղջիկ է։ Դու զբաղվի, իսկ ուր է քերիչը, այո, բայց այսքան պանիրը մեզ կարծում եմ շատ է, սրա կեսը կարելի է քերել, ինչ են անում, շատ հետաքրքիր process է հիմա սկսվում։ Արի ես էլ էստեղ դնենք, թող սիրուն լինի, հա, ինչ ասեցի։ Ուրեմն ձուն, կաթնաշորը, կաթը եւ կտրտած կանաչին խառնում ենք իրար։ Հետո այդ ամեն ինչը շերտերով, լավաշով, շերտերով պատրաստում ենք ու դնում ենք ջեռոցի մեջ։ Դա պիրոգի նման է ստացվել։ Հա, պիտի որ հուսանք կստացվի, հա, կստացվի, եթե Անին ասում է կստացվի, ես այսքան չեմ կասկածում։ Իսկ հացին չկանելու։ Սա, գիտես, ուտելու համար։ Չէ, ուզում եի ասեմ նախապ, դե լավ ասեմ, հիմա կլինի, կլինի, չի լինի, չի լինի, որսորդը նորից կլինի։ Որսորդը կա ու կա։ Արջուկ պիտի պատրաստենք։ Տեսնենք կհաջողվի մեզ, թե այդ որսորդը, որ ես այդ, գիտես ոնց եմ նյարդայնանում, երբ ինչ-որ բան եմ ուզում պատրաստել ու այդ որսորդը տարածքում պտտվում է։ Իրականում այդ էջը կարծում եմ շատ լավ է։ Անի, գիտես, այն օրը իմ հետևորդներից մեկը ինձ գրեց, ասեց, էլ իմ մասին էին բամբասել։ Չէ, չէ, չէ։ Ասում է, իսկ վերջում տեղադրում եք նկարները, ասում եմ, միակ օրն է, որ չենք հասցրել նկարել, որովհետև այնքան համով էր ու տեստը, մենք անմիջապես դա։ Այո, իհարկե տեղադրում ենք։ Առաջին ծրագիր հայատար հավաքում եք հարգելի հեռուստադիտողներ, սիրելի հետևորդներ, Ագնեսայ, հավանություն եք տալիս մեր էջերին, այնտեղ ամեն ինչ տեղադրվում է, թե մեր հյուրերի լուսանկարները եւ թե այն ամենը, ինչ որ պատրաստում է մեր խոհանոցում։ Այս պահին գովաստ կլինի մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։ Խոսքս կիսատ թողեցին։ Բան էի, չէ՞ ասում։ Իհարկե։ Գովաստ մտան։ Հիմա կարող եմ շարունակել։ Հիմա կարող եմ շարունակել, լավ, ինչ որ ուզում եի ասել, հետո կասեմ, ով որ խոսքս կտրեց, բայց հիմա կարևոր ինֆորմացիա ունեմ, հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդման գործընկերոջը պետք է ներկայացնեմ, առաջին ծրագրի գործընկերն է AMG Group-ը, որը ձկնամբուծությամբ զբաղվող ընկերություններին առաջարկում է աննախադեպ ցածր գնով ձկանկեր, իդեպ երկու տեսակի, կարմրեցնող եւ սովորական, 20% յուղայնությամբ, 40% պրոտեինացված, վիտամինացված, եւ պատվերներ գրանցելու համար ասեմ, որ կարող եք զանգահարել, իհարկե նաեւ ծածախ գնումների համար կարող եք զանգահարել 096 61 66 65 հեռախոսահամարով։ Հիմա ինչ, հիմա գնամ ասեմ, ինչ որ պետք է ասեի եւ ում պետք է ասեի, թե մի քիչ համբերեմ, այսօր լրատվականը կլինի այդ ընթացքում։ Կարող ես մի փոքր համբերել, մինչեւ լրատվականը լինի, անի, հետո ինչ որ պետքա սրտիտ խոսքը դու ապահովես։ Բայց ես լավ դրամատրություն ունեմ, որովհետեւ։ Հա, ես լավ դրամատրություն ունեմ, որովհետեւ նաև նշենք հեռուստատեսողների համար, որ այս ընթացքում, գովազների ընթացքում մենք լսում ենք Ռազմիկամյանի նոր երգը Յետարի, իհարկե անպայման նաև տեսահոլովակի պրեմիերան կանենք մեր եթերում, իսկ այս պահին առաջարկում եմ դիտենք այսօր լրատվականը, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։ Yeah.
Norից բարև ձեզ, Norից բարի լույս, բոլորիդ լավ, պայծառ արևոտ օր, չեմ ուզում շատ երկարացնել, որովհետև հրաշալի անզուգական մի հատ հյուր ունենք տաղավարում, որ պետք է ես շատ արագ անեմ, որ միանանք այնտեղ, որովհետև շատ ավելի կարևոր է հիմա լինել այնտեղ, քան թե այստեղ, հիմա արագ ասեմ ինչ ենք արել, և անմիջապես խոսքը փոխանցեմ իմ գործընկերներին, ուրեմն ձվի մեջ ավելացրել ենք աղ, քերած պանիր, կաթնաշոր, կաթ և մի քիչ կանաչի, ինչ ենք անում, լավաշը այսպես տեղավորում ենք տապակի վրա և շերտերով, այս մեր ստացված զանգվածը տեղավորում ենք լավաշի վրա տարածում ենք, հետո պիտի ստանանք պիրոգի նման ինչ-որ զանգված, հա? Զանգված չեխի, զանգված, բայց ես մեր հյուրին առաջարկում եմ, որ անպայման եթերից հետո մի քիչ սպասի մեզ հետ, որովհետև մենք անպայման համտեսում ենք այն, ինչ որ պատրաստում ենք այստեղ, իսկ մենք պատրաստում ենք շատ, շատ համեղ, ես ուզում եմ, որ անպայման դու կանմասն չմնաք սրանից, դե ինչ, կարծում եմ կարելի է արդեն փոխել, որովհետև որևէ նոր բան չեմ անելու, շերտերով դասավորում եմ լավաշը, այդ հյուսը լցնում եմ լավաշի մեջ, վերջում արդեն պիրոգի նման ինչ-որ բան ենք ստանալու, պատրաստեք սա, վերջում բաղադրատում սա այսօր բացառություն կանեմ, կտեղադրեմ, մի խոսքով արդեն կարելի է անցնել մյուս տաղավար, որպեսզի հասցնենք շատ ավելի շատ վայելել մեր հյուրի ներկայությունը։ Սև արկղ, անոնսը դիտեցինք, հարգելի հեռուստադիտողներ, այսօր մայիսի 1-ն է, դիտելու ենք նոր հեռուստասերիալ Լատիվի հեռուստաընկերության եթերում, ժամը քանիսից է լինելու, խնդրում եմ։ Այսօր արդեն մայիսի 1-ն է։ Այո, այսօր։ Գիտեի, որ մայիսի 1-ն է, բայց այն, որ ես… Առավոտից ասում ենք այսօր մայիսի 1-ն է։ Չէ, բայց կան, չէ, էդպիսի բան կա, որ օրերը խառնում ես, չես հասկանում ինչա կատարվում։ Այսօր մայիսի 1-ն է, ժամը քանիսից ենք դիտում Սև արկղը։ Ժամը 20 մեկնանց 45, եթե չեմ սխալվում, այո։ Մի խոսքով անընդհատ անոնսը գնում է ATV-ի եթերում, ես օրը, ինձանից օրն էր, ինչպես ասում են, ինձ հասնում էր հիշեցնել օրը, Ագնեսը եւս զբաղված է այս հեռուստան նոբելում, այնպես որ դիտում ենք, ես համոզված եմ, որ շատ հետաքրքիր է լինելու, այստեղ արջուկները արդեն պատրաստ են, մոտիկ պլանով կարող ենք ցուցադրել արջուկներին, եթե կարելի է, հետո կասենք, թե ինչ համեղություններ կա, համեղություն կա ջերոցում, շատ գեղեցիկ են արդես, շատ գեղեցիկ են, այո, ներսի հատվածում կարելի է պանիր դնել, որ ինձ ավելի դուր գա, ամեն տեղ պանիր եմ էլի, ավելացնում, այո, այսպես կարելի այսպես կողքը դնել, բայց մուկիկների էլ են, ես ուզում էի ասել, ուղղակի չասացի, ամեն մեկը կարող է իր ցանկացած կենթանու անունը տալ, մի խոսքով ամենակարևորը, որ երեխաներին կարելի է ուրախացնել նման տեսք տալով հացին, երշիկ և նաև ամենակարևորը դիտապտուք կարելի այս տարբերակով առաջարկել երեխաներին, ինչը շատ համեղ է, լավ, մինչ Ագնեսը կտեսնի ինչ է կատարվում ջերոցում, ես սիրով ներկայացնեմ մեր հաղորդման գործընկերոջը, առաջին ծրագրի գործընկերն է Վիվալդի հոլը, հարգելի հեռուստադիտողներ, որը մեր քաղաքի առաջին հոլն է, բացվել է 2012 թվականի վերջին, դրական էներգետիկայով լուսավորուն ընդարձակ սրահ, պրոֆեսիոնալ բեմ և ակուստիկա, շքեղ լուսաձայնային էֆեկտներ, բարձրակարգ սպասարկում, բարեհամբույր անձնակազմ, քիմքին հաճելի համեղ խոհանոց և տաղանդավոր երաժիշներից բաղկացած բացառիկ բենդ։ Այս տասնամյակի ընթացքում շուրջ 3000 երջանիկ ընտանիքի հիմք է դրվել Վիվալդի հոլում։ Նշվել են հարյուրավոր ծնունդներ, կնունքներ, կորպորատիվներ և այլ ուրախ առիթներ, սրահի բակում կա ընդարձակ ավտոկայանատեղ, ինչպես նաև դրսում զաքսի և տորթի կտրման արարողության հնարավորություն։ Վիվալդի հոլում յուրաքանչյուր հաճախորդի ցուցաբերվում է անհատական և յուրովի մոտեցում, այստեղից բոլորը հեռանում են բարձր տրամադրությամբ կրկին վերադառնալու ակնկալիքով։ Վիվալդի հոլ երազանքից իրականություն։ Հասցե ազատության 24 կոտորակ 44 հեռախոսահամար 091-902-777, 091-904-777. Ահա, ասացիր, վերջի հեռախոսը։ Այո, այո, լրիվ ճիշտ ասել եմ, այստեղ լավաշով պատրաստված համեղությունն է, պիրոգ կարող եք անվանել, թխուկ կարող եք անվանել, ինչ ուզում եք, կարող մի վարկյան, Ագնես ջան, մի վառվիր, այստեղ մենք ունենք հարմարանք մի այսպիսի, որով կարող ենք բռնել, հիմա ինչ ենք անելու։ Սա կարելի էր կտրտել տեղավորել այնտեղ, բայց քանի որ պետք չի, կտրտման արարողությունը ինչ ենք ցուցադրել, այո, հետո տեսնել, թե կլուսանկարենք, անպայման կտեղադրենք մեր սոցիալական էջերում, առաջին ծրագիր հայատար հավաքում ենք, և նաև կգրվի, թե ինչ բաղադրիչներ է օգտագործել Ագնես այսօրվա նախաճաշի համար,
Մեր եթերաժամը մոտեցել է իր ավարտին, ես կասեմ, մենք արդեն եթերում չենք, ձեզ մաղթում եմ շատ բարձր տրամադրությամբ, լավ լուրերով օրվա շարունակություն եւ ասում եմ, որ սպասելու ենք վաղը, ելի նույն ժամից, 10-ից սկսած։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ էիք շարունակ երկու ժամ, սիրելի հեռուստատեսողներ, լավ օր եմ ձեզ մաղթում, եղեք ուրախ եւ հաճախակի ժպտացեք։ Ես եթերում չեմ, որ արդեն մետրոյով հասել եմ տան կողմերը։ Ձեզ բոլորիդ գժական բարձր տրամադրությամբ լի օր։ Առողջ եղեք։